Երբ ձեզ։ Դուք զանգարել եք Վարդանյանների ընտանիք։ Անհրաժեշտության դեպքում թողեք ձեր արտագրությունը։ Բարևան մեմ պապի, Կարմիր Խաչի Աննան է, պապի ես էսօր եկել էի, ձեր դեղերն էի բերել, բայց նորից տանը չեք, վաղը քնություն ունեմ, ավարտելուց հետո անմիջապես կգամ։ Բարև ձեզ, դուք զանգարել եք Վարդանյանների ընտանիք։ Անհրաժեշտության դեպքում թողեք ձեր արտագրությունը։ Արմեն պապի, նորից ես եմ, եթե տեղ եք գնում, գոնե մի նամակ թողեք դռան վրա, թե չէ արդեն անհանգստանում եմ։ Հա, համ էլ ձեր սիրած գաթայից եմ պատրաստել, հետս կբերեմ։